գիշերում մի ջրակ է վառվում Սիրտը փոքրիկ չի կոտրվում Չի մարում քամին պատմում է Բարոդի լեզուն Բայց նա կպատմի նորը այդ քամում Լույսեր, բոսերը, լույսեր, բոսեր Քո սիրտը չի կոտրվում երբեք Թող պատերազմը գոռան մտության մեջ Կամքը հաղթում է, սերը հաղթում է Քո քայլերից սնվում է նորը Կամքը հաղթում է, սերը հաղթում է Սիրով է գրվում վաղվա օրը Ես վստահ եմ, որ դուք նկատել եք, որ ես ձեր աղջկա հանդեպ անտարբեր չեմ Դե հա Տարոն ջան, ես քո վերաբերմունքից հասկացել եմ, որ դու Արփիից հավանում ես Չեմ հավանում, Տիկին Նազի, սիրում եմ ու շատ եմ սիրում Դա էլ գիտեմ, որովհետև այդ սերը ես քո աչքերում եմ տեսնում Դե Արփի մասին խոսելիս ուրիշ ձև չի կարող լինի, ինքը շատ թանկ է իմ համար Իրականում Տարոն ջան, իմ աղջիկը արժանի է, որ դու իր մասին այդպես խոսես Ինքը մեր համար էլ է շատ թանկ, ինքը մեր տան ադամանդն է Դե հա, գիտեմ ես այդքանը ու այդ ադամանդը մենակ ես կարամ պահեմ, որ փայլը չխամվի Մի րոպե, ես ճիշտ հասկացա Հա, Տիկին Նազի, ինձ թվում է արդեն ժամանակն է, ձգձգելու կարիք չկա Ժամանակն է, որ մեր հարաբերությունները ավելի պաշտոնական բնույթ կրի Այ Տարոն ջան, ես պատկերացնի ես հիմա ինչքան ուրախ եմ Դու գիտես, որ ես քեզ միշտ հավանել եմ ու դու փեսացուի հենց այն տեսակն ես, որին ես կուզեմ տեսնել աղջկաս կողքին Ոնց որ մերոնք են, դուրը դու ես հայտում, ես հիմա նենց հուզված եմ, ամեն ինչ կխառնեմ իրար Ես սպասում որ դյուրք ունենալ Հա, ու Տարոնը ուղղակի չի եկել Մհեր ջան Կարևոր հայտարարություն ունի հանելու Ու ինչ հայտարարության մասին է խոսքը Մայր հոպար, ես Արփին սիրում եմ ու եկել եմ ձեզնից թույլտվություն հարցնեմ, որպեսզի մեր հարաբերություններն ավելի պաշտոնական բնույթ կրեն Ես ուզում եմ Արփի հետ ամուսնանալ Մհեր ջան, գիտեմ, որ անակնկալի եկար, ես էլ եմ իրականում զարմացած, բայց շատ ուրախ եմ, որ մեր ընտանիքները հիմա ընկերներ լինելուց բացի նաև բարեկամներ կլինեն Հա, ես էլ եմ անակնկալի եկել Ինձ համար էլ էր անակնկալի, ես չգիտեի, որ Արփիի հետ հանդիպում եք Որովհետև տենց բան չկա, պապ ջան Ես ու Տարոնը չենք հանդիպել ու հիմա էլ չենք հանդիպում Հա, Մհեր ջան, Արփին ճիշտ է ասում, երեխեքը չեն հանդիպում, դրա համար էլ Տարոնը եկել է, որ քո թույլտվությունը ստանա, որ կարողանան ազատ հանդիպել, չէ Տարոն ջան Ես ուզում եմ, որ ես ու Արփին ամուսնանանք Մհեր, դե մի բան ասա, չես տեսնում մեր աղջիկը ինչ ուրախ է Հա, մամ ջան, շատ ուրախ եմ, իրոք ուրախ եմ, այնքան ուրախ եմ հեսա կցնծամ ուրախությունից Լավ, հիմա լուրջ, վերջ տվեք ես կրկեսին Արփի, մի հատ տոնդ փոխի, հա? Երեխուն հանգիստո Թող արտահայտվի, ասա բալես, ինչ էր ուզում ասեր Ես չեմ պատրաստվում ամուսնանալ, պապ ջան, մանավանդ Տարոնի հետ Տարոն, դու շատ լավ գիտես իմ վերաբերմունքը քո հանդեպ Ես քեզ չեմ սիրում Բա ում ես սիրում Ես ավելի լավ է սենյակ գնամ, արդեն անտանելի է այս ամենը Դե երեխան հուզվեց, խառնվեց իրար Արի
բարի Տարոն։ Ուր։ Ուզում եմ Տարոնի հետ առանձին խոսել։ Սա ձեզ խնդրեմ։ Երևի շփոթել եք, ես տոկտել չեմ պատվիրել։ Հա գիտեմ, սա հյուրասիրություն է։ Հյուրասիրություն։ Բայց ումից։ Մեր տնօրենի կողմից։ Մեր ակումբի լավագույն կատարողի համար։ Անուշ արեք։ Շնորհակալություն։ Լսում եմ Տարոն։ Ավելի ճիշտ ուզում եմ այսօրվա արածդ հասկանամ։ Իմ արածը ընդհանրապես բարձրաձայն խոսելն էր նրա մասին, ինչի մասին որ մենք բոլորս էլ գիտենք, ու ես վստահ եմ դու էլ գիտես իմ զգացմունքների մասին։ Եթե նույնիսկ այդպես է, չես մտածում, որ նման քայլ անելուց առաջ պիտի մի հատ Արփիի հետ խոսեիր։ Մայրոպար, Արփին տեղյակ է։ Ես քո զգացմունքների մասին չեմ խոսում, այլ արածդ քայլի։ Բայց դու չես մոռացել, չէ՞, որ մենք ընտանիքներով մտերիմ ենք։ Մեր միջև ընկերական հարաբերություններ կան։ Չէ, չեմ մոռացել։ Ու իմ ուզածն է նա, որ մենք բարեկամներ դառնանք։ Վատ բան եմ ուզում։ Չէ։ Ուղղակի կարող է ոչ բարեկամներ դառնանք, ոչ էլ ընկերական հարաբերությունները պահպանվել։ Եթե նեղացնես Արփիին։ Ես Արփին երբեք չեմ նեղացնի։ Դիտավորյալ կարող է, բայց կարա այդպես ստացվի։ Ամեն դեպքում այսօրվա քո արած քայլից Արփին մեղմ ասած այդքան էլ ուրախ չէր։ Ինքը ուղղակի շփոթվեց։ Թող լինի շփոթվեց։ Բայց 100 անգամ մտածի նոր քայլ արա։ Հատկապես եթե հարցը վերաբերվում է Արփիին։ Ցնդած անորմալ։ Դրանք տեսնում տեղն է իրան դրել եկել է։ Հա, բա ոնց, կպատասխանեմ, դու էլ կուրախանաս։ Արփիկո վերջին հնարավորությունն է։ Թե չէ ինչ, նոր ընկերու ես գտնելու։ Ով է։ Ինչ եք ուզում։ Լսի
դու աննորմալ ես, ինչ ես անում ստեղ, ինչ գործ ունես իմ սենյակում։ Ասացի չէ զանգերից պատասխանի։ Չպատասխանեցիր, ես էլ եկա։ Ալեք, դու հասկանում ես, որ կարող է տեսնեին քեզ ու ես խնդիրներ ունենայի։ Կարծում եմ մայրդ տեսել է, գիտես չէ։ Մենակ մաման։ Բայց այդ հիմա կարևոր չի այդքան։ Արի գնում ենք։ Այսինքն գնում ենք ուր, ես չեմ գալիս քո հետ։ Ինչի՞ չես գալիս։ Լավ, այդքան ժամանակ չկա, արի գնում ենք, կգնանք, կզբոսնենք, համ էլ լիքը բան ունենք խոսելու։ Գնա ընկերուհուդ հետ զբոսնի։ Ուրեմն ասեմ իմացի, միակ մարդը, ում ես դիտարկում եմ որպես ընկերուհի, այդ դու ես, բայց դեռ տենց ընդդիմանում ես, դիմադրում ես։ Հերիք Ալեք, ես այսօր իմ աչքով եմ տեսել։ Քերոջս։ Ես տեսել եմ ոնց ես։ Ինչ։ Դե Հարփի ջան, քերոջս ես տեսել այսօր։ Մի խափի, ես սկզբում Սառայի պատմությունը, հետո էլ այսպես ասած քույրդ հերիք այնց խափես։ Հարփի ջան, խնդրում եմ արի մի բան պայմանավորվենք։ Սառայի պատմությունը վերջնականապես ամփոփում ենք, որովհետև իր հետ կապված ոչինչ չկա։ Իսկ ինչ վերաբերվում է այսօրվա քո տեսած աղջկան, այդ իմ քույրն է, Լիկան, հարազատ քույրս է, ու եթե ուզում ես կարող ենք այսօր էլ կազմակերպել ձեր ծանոթությունը։ Իդեպ հոյակապ աղջիկ է, վստահ եմ իրար կհավանեք։ Արփի, ես քեզ իրոք խաբելու ոչինչ չունեմ։ Այսքան ժամանակա չենք տեսնվել, քեզ այդքան կարոտել եմ, ինչ ես փչացնում պահը։ Անիմաստ կռիվ ես սարքում, հասկանում ես։ Այ որ գոնե մի քիչ շուտ պատասխանած լինեիր զանգերից, ավելի շուտ կիմանայիր, որ քույրս է, ու սենց անհետ մտքեր չէին առաջանա քո մոտ։ Ալեք, չխաբես ինձ։ Արփի մի բան կա, որի վրա ես վստահ եմ։ Ես քեզ շատ եմ սիրում ու քո հանդեպ լցված եմ ամենամաքուր զգացմունքով։ Հետագայում չգիտեմ ինչ կլինի, բայց այս պահին կա այն, ինչ որ ասեցի։ Իսկ ինչ ես տենց խոսում։ Տարանջան, այդքան մի նեղվի։ Դու Արփիս լավ ես ճանաչում, ինքը սիրում ամեն ինչ բարդացնել։ Ես վստահ եմ, որ ինքը քեզնից բացի ոչ մեկին իր կողքին չի պատկերացնում։ Ինչի վրա եք տենց վստահ որ։ Ոնց ինչի վրա եմ վստահ։ Իմ երեխան է, ես իմ երեխուն չգիտեմ։ Կարող է լավ չգիտեք։ Տարանջան, ինչ որ բան է եղել։ Մայրը քեզ ինչ որ բան է ասել, ինչ որ ագրեսիվ ես։ Լսում եմ Արմենակյան։ Հա, չգիտեի։ Չէ, դե գիտեի, որ քո ծառայությունից հրաժարվել է։ Բա ով է հիմա Ալեքի պաշտպանը, որ կարողացել է ազատել։ Դե այսինքն, որ մեղադրանքը հետ են կանչել։ Այդպես լինում է, հա, պաստորեն։ Լավ։ Բոլոր դեպքերում շատ ուրախ եմ, երեխան դրսում է։ Շատ լավ եմ։ Ապրե, շնորհակալ եմ, որ տեղյակ պահեցիր։ Ցտես ջան։ Ոչինչ, քիչ մնաց ձեր ուրախությանը։ Իմ կյանքի գնով էլ լինի, ես ձեզ բաժանելու եմ։
Իհարկե, անցած օրը մեր մոտ լավ երգեցիք, ես մտածեցի պրոֆեսիոնալ երգչուհի եք։ Շնորհակալ եմ։ Փոքրուց սիրել եմ երգել, բայց երբեք պրոֆեսիոնալ երգով չեմ զբաղվել։ Շատ իզուր։ Հիմա ով կարող է միկրոֆոն բռնել երգում է, իսկ դուք համ լավ ձայն ունեք, համ բեմական արտաքին, բայց չեք երգում։ Արդար չի։ Դե հա, շատ եմ սիրում երգել, նույնիսկ երազում էի երգչուհի դառնալ, բայց հայրս ու եղբայրս դեմ էին։ Դրա համար ստիպված ընտրեցի ուրիշ մասնագիտություն։ Իսկ չեք փոշմանել։ Չգիտեմ։ Կամ երևի հա։ Ուղղակի չեմ ուզում խոստովանեմ, որ ինքս ինձ չնեղացնեմ։ Ինչի՞։ Դե որ ինքս ինձ զրկում եմ իմ ամենասիրած բանից։ Հետաքրքիր է։ Իսկ եթե ձեզ մի օր երգելու առաջարկ անեմ, ինչ կանեք։ Չգիտեմ։ Երբ որ անեն այդ ժամանակ էլ կմտածեմ։ Դե եթե այդպես է սկսեք մտածել, ես անում եմ ձեզ այդ առաջարկը։ Եվ շատ ուրախ կլինեմ, եթե համաձայնվեք։ Մնացած պայմանները կքննարկենք։ Ճիշտ հասկացա, դուք ինձ առաջարկում եք ձեր ակումբում երգել։ Այո, ճիշտ հասկացաք։ Ճիշտն ասած, այս ամեն ինչը ինձ համար շատ անսպասելի է, չգիտեմ էլ ինչ ասեմ։ Կարող եք միանգամից չպատասխանել։ Գնացեք տուն, մտածեք, որոշում կայացրեք։ Ես ձեզ չեմ շտապեցնում։ Լավ։ Ալեք, դու ոնց ես մտածում։ Այդ աղբը պապիկի մեքենայի մեջ գցողը քեզ ա ուզել վնասի, թե պապիկին։ Պարզը որ ինձ։ Ինչի համար բայց։ Չէ, դու հաստատ գիտես ով ա եղել, եթե սենց վստահ ես, որ քեզ են ուզել վնասեն, ուրեմն գլխումդ կա տենց միտքով կարա եղած լինի ու ինչի ա արել տենց բան։ Ալեք, դու թշնամիներ ունես։ Չէ, ես չունեմ, բայց ենթադրում եմ, որ ինչ-որ մարդիկ ինձ թշնամի համարում են։ Բայց ինչի, դու ինչ-որ մեկին վատություն ես արել։ Չէ։ Բայց դեպքում ինչի պետք է ինչ-որ մեկը տենց թշնամաբար տրամադրված լինի ու վատություն անի քեզ։ Տենց չի լինում։ Աստորեն լինում է արդի։ Լինում անենց, որ մարդիկ անկախ ամեն ինչից, անկախ նրանից դու իրանց վնաս պատճառել ես, թե չէ, ուղղակի ուզում են քեզ վերացնել իրանց ճանապարհից։ Բայց ինչի։ Դե մարդիկ կան, որ իրանց խանգարում է գոյությունս, սենց ասեմ։ Լավ, այդ դեպքում եթե մեկը իրոք տենց թշնամաբար ա տրամադրված քո հանդեպ, հաստատ նորից ա փորձելու քեզ վնասի։ Ալեք, ինչի ես ժպտում։ Ես լուրջ բան եմ ասում, դու ժպտում ես։ Քեզ նայելուց չի լինում չժպտալ, որովհետև։ Դու կատակելու հավես ունես։ Ես շատ լուրջ մտածում եմ ոնց անենք, որ էլ տենց բան չկրկնվի, դու հումոր ես անում։ Տարօրինակ մարդ ես։ Ես հումոր չեմ անում։ Ես իրոք լուրջ եմ ասում։ Քեզ նայելիս համ ուզում եմ ժպտամ, համ ուզում եմ կատակեմ։ Մի խոսքով ուրախ եմ, երբ դու կողքիս ես։ Վայ Ալեք։ Բարի գնձյոմս։ Բարի, ավոր։ Դեն ես թեթևի մեջ, էլի։ Ես ինչ արել։ Միքոյի փողնա։ Ну, մի մասը էլի։ Դու գժի տեղ ես դրե ինձ։ Ինչի։ Այսքանն եմ կարացել ճարեմ։ Էսի դու տարիրան տուր ասա, մի մասն էլ այսքանի օրը կտամ։ Լսի արա, ես քո համարով եմ որ վազը զենդեմ մտ։ Ոնց թե տար տուր ասա։ Գժվել ես։ Հանգստացի տեղդ նստի։ Ես առաջին օրը չի որ քեզ գիտեմ։ Դու փողի համար մորդ է կծախես։ Ոնց թե արա մորդ է կծախես։ Գժվել ես դու արա։
Դու գիտես չէ՞ որ այսքան փողը մտնես մի կոմոդ քեզ սաղսաղ կթաղի։ Հա, գիտեմ, հետո։ Դրա համար ես ուզում ես մտնեմ որ ինձ թաղի, արա, այ փաթի։ Դու դուրս արա։ Անգստացրեք։ Սաթարնելու եմ քեզ։ Թաղելու եմ, արա։ Թոլա։ Անգստացրեք։ Սաթարնելու արա։ Անգի։ Հոդերներս արա։ Լավ, հերիք արեն։ Տենում ես հետս ոնց է խոսում։ Հանգստացի միակ։ Ինչա վիճակը Տարեն, հավաքի քեզ մի հատ։ Ալեք, էլի կատակի ես տալիս, բայց ես լուրջ եմ խոսում։ Եթե կասկածներ ունես հետով կարա լինի, պետք է անպայման ոստիկանությունը իմանա դրա մասին։ Ինչի։ Նրա համար, որ էլ այդ մարդը տենց բաներ չանի։ Համ էլ հաշվի չես առնում են փաստը, որ շատ ավելի վատ բան կարա անի մյուս անգամ։ Ինչ պիտի անի, որ։ Ոնց ես դու սենց հանգիստ։ Քեզ եմ խորհուրդ տալիս հանգիստ լինել, դու էլ պիտի հանգիստ լինես։ Բայց ես հանգիստ եմ։ Հաստատ։ Հա։ Իսկ ինձ թվում է այդքան էլ հանգիստ չես, անհանգիստ ես իմ համար։ Ես ինչի պետք է քո համար անհանգստանամ։ Որովհետև կարծում եմ սիրահարված ես ինձ։ Ոնց հայրեվում, որ երկար ժամանակ փակի տակ ես մնացել։ Ինչքան ուժ ունես երևակայությանդ ազատություն ես տվել։ Ինչ տենց չի։ Չէ, տենց չի։ Այսինքն քո համար մեկ է ինչ ակատը։ Դե ես ուղղակի չեմ ուզում քո հետ վատ բան լինի, մեկ էլ որ չես ուզում իմ հետ վատ բան լինի, նշանակում է ինչ-որ բան զգում ես այնուամենայնիվ հանդեպ, չէ։ Չէ, ես ուղղակի չեմ ուզում, որ պապիկս էլի քո պատճառով ինչ-որ վատ դրության մեջ լինի։ Ընդամենը այդքան է։ Հա, այդքան է։ Դե որ տենց է, Արփի ջան, ես հեռու կմնամ ձեր ընտանիքից, որ էլ հանկարծ պապիկդ կամ որևէ մեկը անախորժ իրավիճակի մեջ չլինի իմ պատճառով։ Ապրես, լավ ես մտածել։ Դե արի քեզ տուն ճանապարհ եմ արդեն ուշ է։ Չէ, մոտիկա ես կգնամ։ Ոչինչ արիք ճանապարհը։ Լավ։ Շատ էիր կարոտել։ Ահա որ շատ։ Բա դու Ես օրը 24 ժամ քո մասին եմ մտածել։ Ես էլ անընդհատ քո մասին եմ մտածել մենակ։ Չէի կարա, ձեզ ինչ պատահեց, որ իրար ծեծում եք։ Այդ փողի թեման է, ուրիշ բան չկա։ Վիձից էլի իր համար ամոթ է տանի փողը տա Միքային։ Արա հա էլի ով է էսի։ Ինքը չգիտի, որ Գեղամ Խորենիչի թողրան ու Ադոնցի տղու հետ տենց չի կարելի վարվել։ Բա ես էլ եմ այդ ասում։ Ով է ինքը, ում տեղն է իրան դրել։ Այդ կարևոր չի թե ում տեղն է ինքը իրան դրել։ Կարևորն է, որ իր տեղը դու իրան ցույց տաս։ Ճիշտ ես ասում։ Միջով չսատկացնեմ չի հասկանա։ Նագլի դեմք է նայի, արա, պահվածք է նայի։ Ինքը չգիտի, որ դու Արեն Ադոնցն ես, ոչ թե պատահական ինչ-որ մեկը։ Չգիտի կիմանա։ Էզյանի քոնը ասեցիր, իմ այլ կապիկություն ես անում, արա։ Շարդ
քաշիգնա քանի չեմ թաղը քեզ յարա կողքդ մեր կողքի կանյան լեզուդ երկար էլ հա Արա ես եմ քեզ թաղելու նենց եմ անելու բանի խիդա դու գերեզմանոցդ մի տեղ լնեն արա Արի դու ասեմ արա Լավ արեն, Էրիկա։ Վարդան։ Հա Արման, ասա։ Հա, ասա լսում եմ։ Խոսացիր ում հետ, որ պետք է խոսայիր։ Ասացիր։ Հա, ինչ ասում։ Ինչ։ Այն օր այդքան փող տվեցի, նորից այդքան փող աուզում։ Այ քեզ բան։ Մի խոսքով ինչքան աուզում, որ այդ միլիցիան էլ իմ դուրը չգա։ Խելարա ինչա։ Այդքան փող որտեղից ինձ։ Կարող է գիտես այս երեխեք միլիոններ են բերում։ Եղավ։ Այ քեզ բան։ Մարդ չգիտի ինչ անի, տանեմ այդքան փողը տամ, բա որ միլիցիան իրա ոտը չկտրեց դռներից ինչ անեմ։ Այ աստված։ Սարա ջան, ես արթնացել ես։ Հա, շուտ եմ արթնացել, որ քո սիրելի ձվածեղը սարքեմ։ Չէ, սովոր չեմ Սարա ջան, ուշանում եմ, ինձ ավելովա սուրճ տուր հետս վերցնում։ Պապ ջան, տենց չի լինի։ Ամեն անգամ սոված տանից դուրս ես գալիս, գնում ես աշխատանքի։ Սարա, ինչ ես ուզում ինձանից։ Իդեպ շնորհավորում եմ։ Անկախ ամեն ինչից գիտեմ, որ ուրախ ես։ Ինչ է եղել։ Ինչ-որ բան եմ բաց թողել։ Պապ, դե Ալեքին… Ալեքին ինչ։ Պապ, Ալեքին բաց են թողել։ Հա։ Չգիտեի։ Լավ էլի, պապ։ Սարա ջան, ազնիվ խոսք հենց նոր քեզանից եմ լսում։ Առաջին անգամ։ Ով ասել։ Հա, բայց մի րոպե, որտեղից գիտես։ Սարա, չլինի Ալեքի հետ շփվում ես, հանդիպել ես։ Լավ էլի, պապա։ Սարա, ես քո համար եմ ասում։ Արի նորից նույն թեման չսկսենք, լավ։ Խոր դու այնքան էիր գովում Ալեքին։ Ես հիմա էլ եմ գովում Ալեքին։ Ուղղակի բաներ կան դու չգիտես, Սարա։ Ինձ վստահի, ու արա նենց ոնց որ ես եմ քեզ ասում։ Ոնց որ միշտ, չէ՞։ Ես միշտ այնքան հարմար երեխա եմ եղել։ Արել եմ այն, ինչ դու ես ուզել։ Իսկ հիմա երբ ես ուզում եմ երջանիկ լինեմ, դու ինձ ուղղակի չես թողում։ Սարա ջան, ինչ ես տենց ասում, հա։ Ես ամեն ինչ արել եմ քո համար, ամեն ինչ, որ դու քեզ լավ զգաս։ Հիմա արդարացի չի, որ ինձ անհիմն մեղադրանքներ ես ներկայացնում։ Արդարություն։ Արդարությունը ո՞րն է։ Այն, որ չես թողնում իմ սիրած մարդու կողքին լինեմ։ Սարա, երթվում եմ։ Հավատա ինձ, հենց քո համար ավելի լավ կլինի։ Ինձ սուրճ կտաս։ Իդեպ, որոշել եմ երգել։ Ինչ։
Հա։ Աղջիկը իր ամենամեծ երազանքի մասին է խոսում։ Իդեպ որին դու Տարոն էլի խանգարեցիք։ Դե իհարկե Նորիկյանի աղջիկը ոնց կարող էր երգչուհի դառնալ։ Բայց ես այս անգամ հստակ եմ որոշել։ Ես երգելու եմ։ Ավելին ասեմ, նույնիսկ աշխատանքի եմ ընդունվել։ Ուրեմն ոնց ընդունվել ես այդ աշխատանքին։ Հենց էլ դուրս կգաս։ Այն ժամանակ էլ չեմ թողել, հիմա էլ չեմ թողել ու Սարա։ Այսքան ժամանակ չի եղել, որ մենք արտանենք ու Ռոզան արտանցասիներ ու գնացած։ Եղել է, դու ստեղ չես եղել։ Ու այդ շատ վատ նշան ասեմ իմացի։ Ես վախենում եմ, ինչ անում է ժամանակ Ռոզան։ Մանե, պատասխանեք։ Ինչի բան չեք ասում։ Կարող է Ռոզանից տանի մանկատուն։ Կրիսիկներ ջան, այս արդեն արթնացել եք։ Ով ունի ձեր հնարավորությունը։ Օրը կեսօր ադարը հլը դուք տանեք։ Շուտ արեք։ Բեկացեք, հագնում եք գնացեք։ Տեղ ենք գնում։ Բահում իշ ստեղ չեք մնալու այ աղջի։ Հագնում եք, շուտ արեք։ Խնդրում եմ Ռոզա, տանես էլի մանկատուն։ Որ դու այդքան վախենում ես մանկատնից, ուրեմն գնացեք ենքան փող աշխատեք, որ այդ փողով միլիցու բերանը փակեմ, որ ձեզ հետ չտանի մանկատուն։ Դե արագացեք, շուտ արեք։ Բայց ինքը դրան հետևում չի։ Մեզ չի հետևում։ Ես որեկան դեղ չէր, բայց որ սենց շորորակ հաստատ հետ կգա։ Շուտ արեք, արագացրեք ասում եմ։ Լավ, եղավ։ Լսեք ինչ եմ ասում, որ հետ գաք տուն, ուշադիր կլնեք, քոր հավի նման չգաք ու մտնեք տուն։ Մի հատ կողու կուշտը կնայեք, կհամոզվեք, որ միլիցեն դե չի մարդ չկա, նոր տուն կմտնեք։ Հասկացաք։ Հասկացար։ Ռոզա, մի բան չես տալու ուտենք, ախր քանի օր բան չեն կերել։ Հորս ցավը կտամ որ ուտեք։ Երազներից բկներիդ կանգնի։ Շուտ արեք ասում եմ։ Յա։ Սրանց նայի։ Այ, մենակ ուտելու մասին են մտածում։ Անցեք, նորմալ փող կաշխատեք, թե չգիտեք օրդերը չկլվի։ Անցեք, շուտ արեք։ Այ։ Այն մարդ հերիքա շորորակ ես այն միլիցիան հետ կգա հետ։ Շուտ արեք ասում եմ։ Արա հո դու գիշերվա իրաց չես։ Ինչ ես դիվադաթարանում։ Ասի չեմ հիշում։ Համբերի եսա նայում եմ։ Ասում համբերի եսա նայում եմ, հա։ Ոյ, հորս ծարև։ Ես ինչ անում եմ մաշնի մեջ։ Դու կյանքում քեզ սենց չես պայել, Սարա։ Կարող է, որովհետև ամբողջ կյանքում արել եմ նենց, ոնց դու ես ուզել։ Այդ ուռոդը կարող է էլ իրան վատապայել։ Չգիտեմ ոնց ասեմ, Տարոն։ Չեք պատկերացնի, ես ինձ ինչքան մեղավոր եմ զգում Ալեքի հետ կատարվածի համար։ Բայց դու ինչի համար ես քեզ մեղավոր զգում։ Ես մենակ ես կյանքում Ադոնցին ու Արմենին եմ խանգարում։ Իզուր ես տես մտածում Ալեք։ Պարոնը հրեշտակ չի, բայց նա նման բան չէր անում։ Արեն, ես ինչ ես արել, արա։